Գիտեք, կարծում Գյումրին այնտեղն է, որտեղ մենք շատ բան ունենք ասելու, նաև հաշվի առնելով հորս Ռոբերտ Քոչարյանի կառավարման ժամանակաշրջանը, աղետի գոտու հետ կապված վերականգնման հսկայական աշխատանքները, որ կատարվել են այդ ժամանակ։ Մենք ավելի մանրամասն իհարկե մեր ծրագրում կանդրադառնանք։ Հիմա ավելի շատ նպատակը հանդիպելն է գյումրեցիների հետ, Շիրակի մարզի բնակիչների հետ, հենց իրենցից լսելու հիմնական խնդիրները, ակնկալիքները, առաջարկությունները։ Մյուս ամիս մենք ավելի մանրամասն, այսպես նախընտրական տրամաբանության մեջ կներկայացնենք նաև մեր ծրագիրը բոլոր տարբեր ոլորտների հետ կապված և համայնքների հետ կապված։ Եթե լսել եք, իշխանությունը արդեն, այսպես ասած, խառնվել է իրար և ինչպես ինչու թմբկահարում է, որ թույլ չենք տալու Գյումրի 2 ծրագիրի իրականացում։ Ձեր կարծիքով ինչու են արդեն իսկ այդպիսի մոտեցումներ ցույց տալիս, որ Գյումրի 2 ցույց։ Դեք իմ համար ճիշտն ասած մի քիչ հասկանալի չի ինչ է նշանակում Գյումրի 2 ցույց չենք տալու։ Գյումրիում ժողովուրդը եկել է, իր ընտրությունը կատարել է, ու դրա էլ ձևավորվել է համայնքը այստեղ, այսինքն իրանք ինչ է նշանակում, ուզում են ասել, որ նույնիսկ եթե ժողովուրդը ընտրի, իրենք չեն ընդունելու այդ արդյունքները, սա է, հա։ Դե մենք սրան էլ պետք է պատրաստ լինենք, հաշվի առնելով այն ապօրինությունների հսկայական ծավալը, որը մենք տեսնում ենք գրեթե առօրյա ռեժիմով, հասկանում ենք, որ նաև հնարավոր է նախընտրական շրջանում, հետընտրական շրջանում լինեն, բայց իսկապես պետք է սա այն հարցն է, որը պետք է միավորի ընդդիմությանը այս ամեն ինչի դեմ պայքարում, որովհետև սա կոնկրետ ինչ-որ թևի հարց չէ, սա բոլորիս խնդիրն է, և ես իսկապես համոզմունք ունեմ, որ այս առումով ստացվելու է դիմակայել այդ հնարավոր բաներին, ռեպրեսիաներին։ Ինչ է կարծում, կա արդեն մտավախություն իշխանության մոտ, որ միգուցե այն խաղացողները ընդդիմության կողմից, ովքեր արդեն իսկ հայտարարել են ընտրությունների մասնակցելու, միգուցե ավելի մեծ վարկանիշ են վայելում հասարակության մեջ և մեծ ձայներ հավաքելու դեպքում կմիավորվեն։ Միգուցե հենց դրա համար են այդ Գյումրի 2 տերմինը անընդհատ օգտագործում։ Գիտեք, եթե չլինեին մտավախությունները, այ մնացած այն մյուս ջղաձգումները իհարկե չէին լինի։ Դեք, երբ որ մարդ իսկապես ուժեղ է լինում, նա հանգիստ է լինում, խնդիր չի տեսնում, այսինքն ավելի բարձր դիրքից, առանց, իսկ երբ որ մարդ հասկանում է, որ խնդիր ունի, արդեն սկսում են այդ մնացածը, էլի, մենք շատ մեծ ստի կեղծիքի չափաբաժինը կա, ամեն ինչի հետ կապված, թե անցյալի հետ կապված, թե ներկայի հետ կապված, և մնացած այդ սպառնալիքները մենք գիտենք ինչպես են մարդկանց գյուղերից բռնած մինչև քաղաքներ վախացնում, սպառնում, ամեն մեր հետ հանդիպումից հետո մարդկանց էլի կարող են անհանգստություն պատճառել, սպառնալ, այս ամեն ինչը հենց խոսում է այդ վախերի մասին, բայց ոչ մի մեծ գործ հեշտ չի տրվում, պատրաստ ենք մեծ հաշվով մենք կոնկրետ, ես, իմ ընտանիքը 2018-ից էս հսկայական ճնշման տակ ենք, բայց չենք նահանջում ու չենք էլ պատրաստվում։ Եվ ինչ եք կարծում, այն նախկինները անընդհատ, որ, այսպես ասած, այդ փչացած պլաստիկան օգտագործում Անկեղծ ինձ թվում է սպառել է։ Այդ խոսույթը ես կարծում սպառել է իրան։ Գիտեք, ի վերջո, կարծում մարդիկ շատ լավ տեսնում են տարբերությունները դրական թե բացասական առումով։ Այստեղ մենք հիմա չպետք է խոսենք նախկին ներկայից, պիտի խոսենք թե ովքեր կարող են ինչ որ հարց լուծել, ովքեր կարող են որևէ խնդիր լուծել և այդ համեմատության մեջ տեսնեն, թե ովքեր չեն կարողանում, խոսքը գործողների մասին է, այնպես։